Սուրբ Պատարագ նվիրված հայոց մեծ եղեռնի ամերզոհերի հիշատակին ապրիլի 23-ի երեկոյան անցկացվեց ախալքալակի Դիլիսկա գյուղի Սուրբ Սարգիս եկեղեցում։ Պատարագը մատուցեց Տեր Տիգրան Քահանա Մխիթարյանը, ներկա էին Սակրեբուլոյի պատգամավոր Արթուր Մկոյանը և այլ Դիլիսկա գյուղի բնակիչներ։ Ներկաները վարեցին իրենց մոմերը և կատարեցին աղոթքներ 1915 թվի հայոց ցեղասպանության ամեղ զոհերի հիշատակին։ Հայ մեր որերգինս է Սուրբ Եղիցի անունքո, եկես ձե արկայություն քո Եղիցի կամքով որպես երգինս եղերգի։ Բոլոր մեր հայրենական Սուրբ Եկեղեցիներուն ինչու՞ չէ մեր հայ ժողովրդի համար մոմավառության օրը։ Եվ ամեն տարի ապրիլ 23-ին, ապրիլ 24-ի նախորեին մենք բոլորս միասնաբար հավաքվում ենք մեր Սուրբ Եկեղեցիներում և յուրաքանչյուրս մեկ մոմ վառելով նաև խնդրում մեր Սուրբ Նահատակների բարեխոսություն։ Այլևս 2015 թվականից սկսած մենք չենք ողբում մեր 1.5 միլիոն նահատակվածների համար, այլ խնդրում ենք նրանց բարեխոսություն։ Բայց բարեխոսություն խնդրելով մենք եղելությունը չենք մոռանում։ Մենք չենք մոռանում, թե ինչ է տեղ ունեցել նրանց հետ և ինչպիսի վայրագություններ է տեղ ունեցել։ Ցավոք սրտի, թուրքը չի փոխվում և չի փոխվելու, շարունակելու է վայրագությունները։ Այդ վայրագությունները, ինչպես 106 տարի առաջ մեր ապուպաներն են անապատներում չարչարվել, տանջամա եղել, սովամա եղել, ցավոք սրտի այդ նույն ճակատագրին են այսօր նաև մեր կերևարված տղան են։ Եվ նույն թուրքն է, ոչ մի տարբերություն չկա, և նույն գործելաոճն է։ Բայց մենք խնդրում ենք մեր Սուրբ Նահատակներին նաև զորակցությունը մեր կերևարված տղաների համար։ Երբ ասում ենք ամեն տարի մենք ապրիլի 24-ին ոգեկոչման արարողություններ ենք անում, բարեխոսական հաղորդ ասում, մեր Սուրբ Նահատակվածների բարեխոսությունը խնդրում մեր անձերի համար, այժմ նաև մենք պիտի խնդրենք մեր կերևարված տղաների համար։ Եվ ամեն մեկս այսօր մեր ուխտը կատարելով մեր հոգու փոքրիկ աղոտ կատարեցինք և խնդրեցինք, որ Սուրբ Նահատակները բարեխոս լինեն ազգի համար, մեր հայ ժողովրդի համար և որպեսզի հայ ժողովուրդը նաև կնահատի այն վաստակը, որ մեզ ավանդեցին նաև մեր ապրում պապերը։ Դա նահատակությունն է հանուն հայրենիքի և հանուն հայրենիքի։ Ակնով Աստծո գահին երգեն Աստծո երգը, եղել կա և միշտ կլինի։ Հաջորդ օրը ապրիլի 24-ին Դիլիսկայի հասարակությունը սկալով ամբողջայության հետ համատեղ ծաղկեփնջեր և պսակներ դրեց ցեղասպանության հիշատակի համար տեղադրված գյուղի հուշակոթողի մոտ։ Եկեղեցու բակը մարտաշատ էր, ներկա էին գյուղի բնակիչները, ինչպես նաև պատգամավոր Արթուր Մկոյանը և Դիլիսկայի գյուղապետը։ Սկսած 1915 թվականից մինչ ներկայիս ժամանակ ամբողջ հայության ամենակարևոր և ցավալի հարցն է դարձել, որպիսի Թուրքիայի ղեկավարությունը ճանաչի հայոց ցեղասպանությունը և հատուցի։ Հայոց ցեղասպանությունը կազմակերպող ոչռագործները մինչ օրս չեն մեղադրված և չեն դատապարտված։ Սա է պատմությունը։